Markrid, Aghazarian, ծնած եմ Երուսաղեմ, ծնողքս Երուսաղեմ ծնած են, մայրս եւ իր ծնողքը 200 տարի Երուսաղեմ ապրած են, մայրս հետո որբանոց մեծած էր, որոշ տարիքում 16 տարեկանին վերջ ամուսնացավ եւ Բաշտին անցավ, բաբայիս հետ միասին ապրեցան, 3 զավակ ունեցան, 2 աղջիկ, 1 մանչ եւ հայկական դպրոց կացին որոշ տարիքիմը քույրս ավարտեց, վերջը մայրս մեզի անգլիական դպրոց դրավ, հոն շարունակեցինք, ուսանեցինք, վերջը պատերազմ եղավ, ուրեմն Լիբանան անցանք պատերազմին, 2 տարի Լիբանան մնացինք, վերջի հետ Հորդանան անցանք եւ Հորդանանին հետ Իսրայել վերադարձանք, գարձելով որ թեր տուները եւ այլն թեր կան, որ ամբողջ արած էին անշուշտորյաները, շարունակեցինք կյանքերնից, բաբաս հետ գործը սկսավ, այդպենքի մեն, անձնական գործը, եւ քույրս ամուսնացավ Իսրայել, ես օրորդությունների անգլիական private դպրոցը, կոնսուլա ambassador United Nations-ի 9 տարի հոն աշխատած եմ, վերջը 1961-ին ամուսնացա Նվար Aghazarianին հետը, Հրիաստանի մեջ ապրած էինք լավ էր, ասենք, նեղություն պամը չի կար մասնավոր, բայց անձնական կորս չէիր ունենալ, կորզավոր բիդի աշխատիս, իպր կորզավոր լավ վճարում էր աշխատի, անձնական կորձ իմեր եղած շրջանին չէին դար, ուրեմն ամուսինս սա որ ասիկա աստե որ մենք ինչու on պամիդի լանք, ծկենք ելանք, կոնե հարաճ երտանք մեր յանքով, մեր պանովը, և ադանգալ ըրավ 3 տարի վերջ Կանադա եկանք, մայրս մահացավ 54 տարեկանին, ուրեմն դունը ծախեցի, զավակներս արի, աղջիկս 3 տարեկան, բզդիգը 1 տարեկան, հոս եկանք, 1 տարի ապրեցանք հոս, ամուսինիս և այլն, 1 տարի վերջ ամուսինիս կորց բացավ, անձնական գարաժ, տիամարի մեջ, ուրեմն այդ ծևով դունը այդ գոմերը արինք տիամար, որ մոդելա, նույն ադենը դպրոցն ալ մոդ էր, անգլիական դպրոց էր, քալելով դպրոց գերտային, Russell School, ամեն շաբաթ գքշեի գդանեի իրենց, 3-ն ալ, դղան ալ, աղջիկն ալ եւ այլն, շաբաթօրյա գերտային, ագումբները գերտային, հայրեն գսորվին, սկաուտի գերտային, բրաունի գքշեի գդանեի, ամեն ինչով գմասնակցեցին, որտեւ ամուսինս շատ բաներ կատարյալ ուզեց որ ամեն ինչ գիտնան, կեմպինգ գերտային, Նյու Յորք, ամեն տեսակետով հայկական բաներու մեջ դրած էինք։ Վերջը մենց աղջիկս համալսարան գնաց, McGill ավարտեց, French Literature, երկրորդ աղջիկս Concordia գնաց, ավարտեց with honors, journalist եւ գրող, մանչս համալսարան չգնաց։ Աղջիկս Տաշնակ շատ կսիրեր, 6 տարեկանին տաշնակը շարունակեց մինչև 20 տարեկան և սկսավ տիամարի մեջ բզդիկ աշակերներու տաս տալ։ Շենքս ամեն հրյա էին, մարոկցի հրյա 2 հատ, բուլգարացի հրյա 2 հատ, միակ հայը քրիստոնյան ես էի և միասին կակար մեր։ Հիմա շապատ օրերը իրենք ճաշմաշ գնեն, գիտես ինչպես տուն գիրագիր ճաշիտ Բուլգարացիները իրենց ճաշերը գնեն իրար գկանչեին, ամենաշատ մարոկցիներուն հետ մոդ էի, անանք ճաշեր ասոնք շապատ օրը 10-11-ին գսկսին, մինչև 3-4-5 սեղանները գտրվի գվեր, ինչ ճաշ գուզեսն է և գզարմանենք, որ մենք հրյա չենք և գհարկեին գբատվեն և իրենց մեծ սորված եմ կուսկուս և այլն և հոս գնեմ այդ ճաշերը։ Երբ որ ամուսինս անձնական գործը բացավն է, ես իրեն օգնեցի օֆիսի գործով։ Հաշվագալը անշուշտ մի քանի ամիս ցուցուց ինչ պետք է անեմ եւ այլն։ Ուրեմն շաբաթ 3 օր գերտայի ես կօգնեի
credit kartերը լեցնել պատրաստելը, շաբթվա գործավորներուն չեկերը, բանկայի գործերը եւ դեդրագը հաշիվներուն հաշվակալ։ Կանադայի մեջ մասնավոր ոյվետ դժվարությունը չկացի, որովհետև միշտ սպառված էի անանք, որ բան չէի, այսեն դուր մնայիլն անշուշտ տարբեր բերելար, գործը լավ էր, ամեն ինչ լավ էր, դունը լավ էր, կանկատ չունիմ, երբեք, և մեր եկած տարիները շատ ավելի բաղերաստեղ են, շատ, միջև հոս, ես չեմ մորնալ մանչուս հետ հեղի է, 10 տարի վերջը հեղի մնացի մանչես, 7 ամսում, գործի կացած եմ, մինչև ձունգս, օտոնստակ եղավ, ջարի վրա գեցանք, մինչև ձունգս կալելով դուն կացեր եմ, մարզանքի, գերտայի, Arts and Crafts հասկարնեի, կուրս արած եմ flower arrangement, կուրս արած եմ watercoloring և շաբաթ 3 օր jazz exercise-ի գերտայի, library գերտայի, այսին full time սպաղված էի, full time, volunteer գնեի երբեմն, թեմարի պաներուն սենք պետք լանեմ, այսպիսի ակտիվիտիները շատ կարևոր են, ինքսինքդ սպաղցնել և ավելի լավ պաներ սորվիլ և օգնել և օգտակարը լալ մարդոց, կան թե դունը նստիլ բարապ առանց պամանելու և կրեթե սենք թե ժամանակս միշտ պաներ, պաղված էի միշտ, շաբաթը 3 օր, տասերու, հոս, հոն և այլն և բզիգներուս մարզանքի դար, բալեի դար, պիանոյի դար, full time, ամուսինս շատ ձխական էր, եկեղեցի գերտար, այո, ժողովներու գերտար, օգնության գերտար, պետք լանը Հայաստան գերտար, ամուսինս մահեն վերջ, 3 տարի վերջ որոշեցի Արարատ կալ և շատ լավ որոշում ըրի և ուրախ եմ, որ ըրած եմ, չեմ զղջար, որդե բացարիք չևով գսկամ, որ ես դունիս մեջն եմ դագավին, այդ չևով գսկամ, կան որ ապրանքս ամեն ինչիս շուրջս է և հանկիստ եմ ուրախ եմ, կանկատ չունիմ, ամեն ինչով, կանկատ չունիմ և շատ լավ չևով գնային, ասելիք չկա, ամեն ինչերնին գադարյալ, մանավան, Սիլվին, Yves մեկ, բացարիք չևով չանք կնե, գրծադին չապ գպորցե ամենուն կոհացնել, սպաղցնել բացարիք չևով և գուհուսամ, որ շուրջիները, ինչպես կեն հայրեն, appreciate, կնահադեն, ասելիք չկա, տանքլերեն են, ամպոչ կարտացատներս, ամեն դեսակ, բայց մեկ հատ մգա շատ, կրողը շատ կահավնիմ, Դանիել Ստիլ, հոնով, շապատը մեկ տիպ պետք է, դեսակով, բայց շատ հետաքրքրական և մեծամաս աս բադմությունները, որ գկրե իրական են, ընդանեկան բադմություններ, բժիշկական բադմություններ, ինչ կուզեսն է, բացարիք, արդեն իմ ամեն ուսումս, ամեն աս պաներս իրքերեն ելած է, կարդալ են, ես համասարան չեմ կացած, եթե շատ գգարտաս և շատ կարևոր նիթեր գտիդես, առանց ունիվերսիտի երթալու, աս ամենը գրնասնել, գարտամն է, ոչ թուրս ելալս կուկա, ոչ մարտես, իրքի մեջ կերտամ և ադանգով շատ գգարտամ, պացարիք, ամին շատ, անի որ հոստել գրլամ 10 ժամ մնալ կիր կարտալ, չեմ պնդրեր, թուրս տարեր ես, վարի չերեմ, շոպինգ սենտեր կացեր եմ, բայց անշուշտ, թուրս պիտ ելաս, թուրջիմը, ջաշիմը և այլն, բայց սադս ասե որ ընդյոս սպաղցն է, ուն կու գյանքդ պիդենես, հոգ չէ դարիքդ, հոգ չէ որ հիվանտես, հոգ չէ որ միտքդ հազարում եք պաներ գանցնի, հոգ չէ որ անկում գմնաս, թուն բիդեսես լավ բիդելամ,
դու միլիսես ավելի լավ գրնամալալ Տեղեր գարնեն, հաբեր գարնեն, ասանք պաներ գնեն, բարգելու է, ամեն վարգյան ասհաբ բարապան է Psychology, you do your own life. Nobody can help you. Նույնիսկ դրամը եզի չոքներ։ Ոս ուղեղդ կկործատես։ Կազմակերպությամբ Կանադայի հայտարարի հանձնախումբին չորեքշաբթի 24 ապրիլ 2019-ին Օտավայի մեջ տեղի ունեցավ ժողովրդային հավաք եւ քայլարշավ, մասնակցությամբ Տորոնտոյեն, Քեմբրիջեն, Լավալեն, Մոնտրեալեն եւ այլ վայրեր ավելի քան 1000 հայորդիներու։ Արավոտյան Հայաստանի Հանրապետության տեսփանություն այցելեցին Հոյիթա Բադանեգան միության անդամները եւ հայկական գազམ་ագերբություններու ներկայացուցիչներ, որոնք առաջնորդ Սրբազան Պապկեն arczepiskopos Չարյանի եւ Հյուբադոս Արամ Մգրտչյանի հետ տեսփանադան Հավերժական Հայաստան հուշարձանի մոտ աղոթքով ոգեգոճեցին հայոց ցեղասպանության նահատակներու հիշադակը։ Կանադայի խորհրդարանին թիմած հավաքին իրենց մասնակցությունը բերին հույն հրյա ասորի եւ ռուանդացի համայնքներու պատվիրակություններու անդամներ, որոնք եկած էին իրենց զորակցությունը հայտնելու հայտադին։ Կանադայի թրքական համայնքը եւս նույն բահուն խորհրդարանին թիմած գազམ་ագերբած էր հագացույց, որոնք կմասնակցեին սագավաթիվ թուրքեր եւ ազերիներ, իրենց pedagogan թրոշակներով։ Հայ եւ թուրք համայնքներու միջև անցարկելներ զետեղված էին եւ ոստիկանությունը գհսկեր միջոցին։ Պաշտոնական հանդիսության հանդիսավարներ Կանադայի հայտարարի հանձնախումբի Օտավայի գործավար Սևակ Բելյան, որ ողջունեց բոլոր ներկաները, ինչպես նաև pedagogan անձնավորություններն ու հոգևորական դասը։ Կանադական եւ հայկական քայլերներու ունգընտրութենեն յետ հանդիսավար Բելյան ներկաները հրավիրեց 1 վայրկյան հոդնգայս հարկելու հիշադակը 1.5 միլիոն մեր նահատակներուն։ Հայտարարի հանձնախումբի խոսքը փոխանցեց Լորի Զաքարյան, որ անգլերեն եւ ֆրանսերեն իր խոսքի մեջ դադարել է Թուրքիո գարավարության ժխտողական քաղաքականությունը, անդրադարձավ Կանադայի գարավարության հայոց ցեղասպանության ճանաչման փանացևին եւ հայտնեց, թե Կանադան պետք է օրինակ դառնա այլ պետություններու, որոնք դակավին գեցված չեն որթեգրած հայտարարին հանդեպ հանուն արդարության եւ խաղաղության։ Հաջորդաբար խոսքարին Կանադա-Հայաստան խորհրդարանական խմբակցության ադենաբեդ երեսփոխան Բրայան Մեյ, տաշնակցային երեսփոխաններ Ֆայսալ Էլ-Խուրի, Բաբ Սարոյա, Պահպանողական գուսակցության ղեկավար Անդրու Շիր, Ալեքսանդր Բուլերիս, հրեական համայնքի ներկայացուցիչ Ռիչարդ Մարսո, կանադական հելենիստական կոնգրեսի նախագահ դոկտոր Թեոդոր Հալացիս, Ռուանդական համայնքի ներկայացուցիչ Ղիսլեն Շեմ եւ Հայաստանի Հանրապետության հյուբադոս Դիար Արամ Մգրտչյան, որոնք նախ բարձր գնահատեցին հայ համայնքին եւ ընդհանրապես հայ ժողովրդին վճռագամությունը, բանջարդիրության ամբողջ 104 տարիներուն ընթացքին, ապա վերածնունդն ու Կանադայի ընկերային ու քաղաքական կյանքի մեջ իրենց ներդրումը, ապա խստորեն դադարեցին թրքական կառավարությունը եւ հրավիրեցին զայն արերեսվելու իր անցյալին հետ արդարության եւ խաղաղության հաստատման իխնդիր։ Կանադայի հայոց թեմի բարեջան առաջնորդ Գերաշնորհ Դերպապկեն arczepiskopos Չարյանի բահբանիչով վերջ կտավ հավաքը, որ մեյետ կոմենետմենի փողերախումբին եւ սկաուտական գազմին առաջնորդությամբ հոց բազմությունը ուղղվեցավ դեպի թրքական տեսփանադուն
Նախագահ Հոյթակեմի գետրոնական վարչության անդամ Մանուկ Ալեմյան։ Ան իր խոսքի մեջ վերանորոգեց հայ նոր սերունդին ուխտը, շարունակելու հայ ժողովրդի պայքարն ու բանջարդիրությունը, միջև մերկերակույն նպատակի իրականացումը, ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի կերտումը։ Թրքական տեսփանադան թիմած տեղի ունեցավ նաև քեղարվեստական հայդակիր Կանադայի խորհրդարանի նախկին խոսնակ Դեյվիդ Ուորների խոսքով վերջ կդավ ցերնարգը, մինչ թուրք ցուցարարներ անցարկելներու մյուս կողմը գշարունակեին հայատյաց ելույթներով ու բաստարներով խափանել հայկական կողմի հավաքը։ Every Canadian deserves a real and fair chance to succeed. That's why in 2015, the Canadian government has created 3 new benefits that provide more support to the middle-class Canadians and those working hard to join the middle class. Those 3 benefits are the Canada Child Benefit, Canada Housing Benefit, and Canada Workers Benefit. High Horizon is with you today at Minister's Regional Office at Place du Ville, and with us is Honorable Jean-Yves Duclos, who is the Minister of Families, Children and Social Development and Member of Parliament for Quebec. Hello, Mr. Minister. Hello, Tama. So pleased to be with you. We are very happy to be here also. So we'll start with the child care benefit. 2 years ago, the government launched this benefit to help families with the high cost of raising kids targeted to middle-class families. So can you tell us in numbers how was this benefit different from the previous ones? Well, this is a wonderful benefit that we introduced in July 2016 to make it more simple for families to receive the benefits. It's a 1 check per month, non-taxable. You receive the benefit immediately. You don't have to wait for the end of the fiscal year before you get some help. It's also more easy for the government to manage. It's only 1 benefit, so very simple for the government to give, and also more fair to everyone. So it's middle-class families and lower-income families that receive the benefits. It's 9 families out of 10 that receive on average almost $600 per month, non-taxable. It makes a big difference for them to pay for quality food, clothing, activities for children. So it's great news for families, middle-class families. In total, it's about almost 12 million Canadians that receive this benefit for their children every month, and it reduces child poverty by almost 1/3. So if we explain in dollar amount, how different is it from the previous benefits that they used to get? Now, the previous benefit had 2 problems. First, it went to the very wealthy Canadians, and that's not correct because it's middle-class families and lower-income families that really need that benefit. And the second problem is it was quite complicated to receive. Many families didn't receive the benefit because it was just too difficult, and sometimes they had to wait until the end of the fiscal year, and sometimes they had to pay back the benefit at the end of the fiscal year because the benefit was taxable. So it was more complicated, more difficult for families to receive, and less fair, because we believe, and everyone believes, I think, that it's middle-class families and lower-income families that need and deserve this benefit more. So if we talk about the National Housing Strategy, you created the first ever National Housing Strategy, this $40 billion 10-year plan to straighten the middle class. Can you please elaborate on this one?
we know how difficult it is for families in 2019 to find an affordable home, an affordable apartment, and that makes it difficult for everyone, because if you don't have a home or an affordable home, then it's difficult for children to learn and to grow. It's difficult for seniors to feel safe. It's difficult for parents to find work and to keep their work. So helping to ensure that every middle-class Canadian in this country can find an affordable place to live is a key priority. So this national housing strategy, the first strategy ever in the history of the Canadian government, is designed to do that, to make sure that people have a home which is safe, which is affordable, that entitles them to invest in their children, in their communities, find a daycare space, find a workspace, a place to work at. Also for businesses, because businesses find it very difficult in many places in Canada to find middle-class workers, construction workers, store clerks, nurses, teachers, policemen, policewomen. So we need middle-class workers to grow the businesses. But for these workers and families to live safely and with dignity, they have to have access to an affordable home. And how will that be possible, for example? So we will be investing, and we have already started to do that, by building affordable rental apartments. So in the next 3 years, we'll be building 40,000 rental homes, rental apartments that will be close to services, that will have lower energy costs, that will be accessible for people with disabilities, that will be close to schools, close to workplaces, close to public transit, because we know that public transit, in particular in large cities in Canada, is very important for people to move around and reducing congestion. We're also going to invest in community housing, cooperative housing, non-profit housing providers, and also public housing owned by municipalities, to renovate the public housing stock that there exists now. But many of that housing stock is old and not very safe, so we'll be investing in renovating and renewing it, but also constructing new community homes and new homes where people will feel happy and able to prosper. And what's the percentage of these new homes being built in the Quebec province? Well, quite a lot, and in particular in Montreal, where we have a long and good history of community housing and collaboration between all three levels of government: the city, which is very ambitious, the Quebec government, which wants to build more homes for families, and the federal government, which was absent for too many years, but that is now changing. Now we have a strong federal government now, which is going to invest historic amounts in affordable homes in the next 10 years. Thank you. And talking about the Canada Workers Benefit, which was introduced to help low-income workers such as $15,000 take home more money while they work. The $15,000 yearly salary, does that include the overall household income? Will you be taking into consideration the overall income or per person? So let's take an example of because this is a benefit, the Canada Workers Benefit, benefit for lower income and lower wage workers. Now, these workers often work hard, but still find it difficult to make ends meet because of all sorts of reasons. They don't have access to transportation easily. Their wage is relatively small. They have, responsibilities for looking after children. So let me take an example of a single mother with two children, who works about 20 hours every week, $16 per hour as a wage. Now, that's not enough to make ends meet. Now, with this Canada Workers Benefit, she will get about $200 per month, non-taxable, in addition to the Canada Child Benefit, which is going to give her approximately $1,000 per month, non-taxable. So $1,000 for the Canada Child Benefit, another $200 non-taxable for the Canada Workers Benefit. That will be easier for her now to find a place to stay, to pay for her grocery bills, to look after her children, buy clothing, and so on. So it makes a huge difference in the ability of this mother to look after her two children. So it's designed for lower wage, lower income workers, and it's also of help to those people that this worker needs to look after. Let's say it's not a single mother, it's a married couple, but they make more than $15,000, so it won't be eligible in this case? So if they live together, the threshold is different. They can get about
$2,300 per year non-taxable, depending on their total income. But it's for lower income households. Now, the Canada Child Benefit, however, is for a household that may earn almost $160,000 or $70,000 and still receive the Canada Child Benefit, because that Canada Child Benefit is designed to help most families, 9 out of 10 families, whereas the Canada Workers Benefit is there to help those workers that are really struggling, to earn a living wage. Mr. Minister, thank you very much for this opportunity. We wish you all the success so you can achieve all the goals, and we wish you all the luck in the coming elections. Thank you, and may I take just a moment to say thank you to you, Tama, and say thank you and for all the hardworking Armenians in Canada. We're very proud of the Armenian community. Now we are going to celebrate, to mention the on April 24th, the anniversary of the genocide. But we know that the ability of the Armenian community to be resilient, to be strong, to be working very hard, that ability is of immense help to Canada. Now we are stronger Canada because of the contribution of the Armenian community. Thank you very much. Thank you. Սոսի հասարով դու բացվել ես վարդի նման ոսկե մազերով ախ իմ սեր քո աչքերն են հուրյաս համար սոսի հասակով դու քո շուկով քո շշուկով արև ես բերում ախ իմ սեր Քո ամենի արցունքի մեջ իմ սիրտն է այրում սիրո հուրը ծոնել չի մարի սիրո հուրը աշխարհն է բարել սիրո շուկով արև ես բերում ախ իմ սեր քո ամեն մի արցունքի մեջ իմ սիրտն է այրում երբ նայում ես քո հայացքից օրն է բացվում ու շշրջում երբ գնում ես համքը
շուշուքով քո շշուկով արևես բերում ախ իմ սերը կամեն մի արցունքի մեջ իմ սիրտն է այրվում իմ սիրտն է այրվում իմ սիրտն է Arsen Safarian. Ինչպես ամեն տարի, այս տարի եւս հունվար 12-ին Armenian Heritage Cruise-ը ճամփաբիդիել է եւ այս արդիվ մեզի հետ է Կանադայի մոտ Armenian Heritage Cruise-ի ներկայացուցիչ Arpi Bostajian Aghazarian-ը, որ մաս կգազմե նաեւ Թիվանին։ Բարի եկած եք Մոնտրեալ Arpi։ Բարև, Թամար, ինչպես եք։ Շատ լավ ենք։ Arpi, գարձեմ ցուն ամենեն ուրախ կորձ ունիս այս cruise-ով, այդպես չէ։ Ինքը շատ հաճելի կորձ է։ Թյուրին չէ, բայց հաճույքով գնենք ամենքս ալ ամբողջ կոմիտի անդամները շատ հաճույքով գնեն այս կորձը։ Ուրեմն այս եկող տարի հունվար 12-ին Armenian Heritage Cruise-ը ճամփաբիդիել է, բայց նախքան խոսիլ հայդակրի մասին, կուզենք բստիկ ամփոփ ցևով վերականգ մնել, որ ինչ է պատմականը Armenian Heritage Cruise-ին։ Ուրեմն Armenian Heritage Cruise-ը սկսված է 22 տարիներ առաջ։ Այդ նպատակով որբեսի փերեն գրծածնի չափ մեծ թիվով հայեր նավումը վրա ամբողջ շաբթվա ընթացքին ունենան հայկական պրոգրամներ եւ ունենան զվարճալի ժամեր իրենց բարեկամներուն, ընտանիքներուն հետ միասին եւ հաջողած են անորալ փաստը, որ այսօր Կալդարի 2020-ին մեր 20-րդ նավաբդույթը պիտի ելա։ Վաու, 23 տարիներ է իվեր։ Եթե խոսենք, ասենք թե cruise առնողներու դարիքի համեմատության մասին, երդասարդ են, ավելի դարեց են, ինչ է average-ը։ Հայկական cruise-ը չենք կրնար պախտադել ուրիշ կրուզներու հետ։ Գիտենք, որ ուրիշ կրուզներու մեջ ընդհանրապես տարիքի համեմատությունը 90%-ը դարեցներ են, բայց բացառապես մեր հայկական կրուզը կրնամսել, որ գես ու գես են տիպերը եւ շատ ուրախ եմ, որ ոչ թե միայն մեր հյուրերը բզիկ տարիքով են, մենք հիմա նորանոր անդամներ ունեցանք, որ աշխատին կրուզին վրան եւ ամենն ալ երդասարդ են։ Ուրեմն ուր որ նայենք երդասարդ թեմքեր ալ կտեսնենք։ Եվ Arpi, ես լսած եմ, որ այս կրուզին վրա երդասարդներ իրար կծանոթանան եւ ամուսնություններ ալ եղած է։ Այո, շատ ամուսնություններ եղած է, անոր համար ասալ գնմանի ովևէ մեկ հայկական ցերնակներու, որ մարդիկ կերտան եւ հոն իրար կծանոթանան, ասալան ցերնակները մեկն է եւ նույնիսկ բսակալ ըրած ենք իրեն նավին վրան։ Լավ։ Ես եղած եմ այս Armenian Heritage Cruise-ին վրա եւ պետք է ասել, որ չենք ըսկար շապատը ինչպես կանցնի։ Ամենեն հաճելի բաժինը ան է, որ երբ որ գղզիմը գերտանք ատքան հայ միասին, հայկական երաժշտություն գծրվի եւ ծովեզեր կգսկսի շուրջ բարբարել։ Շատ հաճելի դեսարան մնա։ Այո, այդ մեկը շատ գեղեցիկ եղավ 2 տարի առաջ, երբ որ նավը լաբեդի գեցած էր, անձնական Royal Caribbean-ի գղզիմն է, որ մենք 2020-ին դարձյալ պիտի գնանք հոն եւ մենք մեր բանդը պիտի իջեցնենք, պիտի փորձենք անշուշտ բանդի թիվերը հավաքել եւ իջեցնել եւ նորեն ծրագրի մեջն է, որ հայկական մյուզիկ ունենանք ծովեզերքին վրան։ Arpi, եթե խոսենք հայդակրին մասին, աս եկող դարի 2020-ի հայդակիրը հյուրերը ով են։ Այո, 2020-ին շատ հարուստ հայդակիր ունենք։ Ունենք աշխարհահռչակ Քև Օրքյան կոմեդիանը, ունենք Ներսիկ եւ Արաբո Իսպիրյանները
Եվ ունենք Sarina Cross առաջին անգամը լալով, որ այսօր ամբողջ աշխարհը գբդդի եւ շատ լավ անուն ունեցած է։ Իսկ բարախումբ Բարախումբ ունենք Բաստոնեն Սայատնովա բարախումբը, որ արդեն իրենքից շատ մեծ թիվով երդասարտություն պիտի ներկայացնեն նավին վրան։ Իսկ նավուն itinerary-ն ինչ է, որ գղզիները պիտի գնաք։ Այո, նավը պիտի մեկնի եկող դարի Մայամիեն եւ պիտի գնանք ինչպես որ Սիլաբդի անձնական այլանդը, Ջամայկա եւ Մեքսիկո։ Արպի քիները ինչպես են, բոլոր անոնք որ հետաքրքրված են։ Քիները անշուշտ սենյակի համեմատ է, կսկսի 1100 ամերիկյան դոլարի անցիկլուխ եւ անշուշտ կրնա բարձրանալ մինչև 3 կամ 4000 ամերիկյան դոլար, բայց անշուշտ սենյակը ամեն բյուջեի համեմատ։ Եվ աս քինը գնդքրգե բոլոր ուդելիքները անշուշտ։ Այո, բոլոր ուդելիքները եւ բոլոր հայկական ցերնակները, որովհետեւ եթե անցիկ մեր կովեն չառնեն իրենց նավաբդույթի դոմսագը, դժբախտաբար չեն կարողանար մասնակցել որևէ մեկ հայկական հայդակիրներուն, որովհետեւ մենք հadouk մեր հայդակիրները փերած ենք անոր համար հարկ է որ մեզ ստանան նավաբդույթին դոմսագը։ Իսկ ինչ տեսակ նավ է այս տարի։ Մենք եղավ մի քանի տարի է Royal Caribbean-ին հետ աշխատենք, որ շատ լավ իրենց հետ կապակցություն ունենք։ Եկող տարին պիտի ելանք Oasis of the Seas, շատ գեղեցիկ նավ է, որ սեպտեմբեր եւ հոկտեմբեր ամիսներուն նավը պիտի գնա եւ բոլորովին նորոգություն պիտի ստանա։ Անանք որ նոր նավի վրայի պես պիտի ըլլա, շատ գեղեցիկ է։ Նավը իր Broadway շոնալ ունի, այսինքն բոլոր հայկական ցերնակներուն կողքին նավը իր հարուստ պրոգրամներն ունի։ Ընդհանրապես Արպի հայերու մասնակցության թիվը նավուն վրա քանի հոգի է, նավը քանի հոգի գարն է եւ հայերուն թիվը քանի է, իսկ կանադային քանի մասնակից կերտա։ Հայերուն թիվը եթե average պիտի ասեմ, 2300 հոգի գլա, ունեցած ենք տարիներ, որ մինչև 2000 հոգի եղած է, իսկ կանադային 150-ն 200 հոգի անբաժար կմասնակցին մեզի հետ։ Բավական մեծ թիվ է 20-100 գրնանք սել։ Այո։ Արպի բոլոր անոնք, որոնք հետաքրքրված են, ուր գրնան թիմել։ Այո, հետաքրքրվողները գրնան ուղղակի մեր travel agency-ին հեռացայնել, որ Ֆլորիդա գտնվի, անունը Travel Group International է, հեռացայնի թիվն ալ 1-866-447-0750։ Եվ ուրեմն ասպարակային պետք է անցը Ֆլորիդա ճամփորդե եւ քրուզը առնե Մայամիեն կամ Ֆորտ Լոդերդեյլեն։ Չէ, եկող դարին Մայամիեն պիտի մեկնի, ուրեմն պետք է իր դոմսագը առնե թեպի Մայամի եւ անդեղեն քրուզին միանա։ Շատ շնորհակալ ենք Արպի աս արիթին համար, որ մեզի դվիկ, որբեսի Մոնտրեալի քաղուտնալ ծանոթանա Armenian Heritage Cruise-ին թե եւ բոլորը ծանոթ են, բայց նորեն միշտ հաջելի է լսել Armenian Heritage Cruise-ի մասին։ Ցեզի նորանոր հաջողություն կմաղթենք եւ կհուսանք, որ մեր համայնքը պիտի ընթարաճե մաս կազմելու կոնե ցանկի մեջը մեկ անգամ մինիմում Armenian Heritage Cruise-ը վայելելու համար։ Շատ շնորհակալ ենք, բարի եկած եք, հաջողություն։ Շնորհակալ եմ, Tamar, thank you. The 2020 Armenian Heritage Cruise promises to be non-stop fun in the sun. We have amazing entertainment, including Nersik and Arabo Ispirian, Serena Cross, Kev Orkyan, and the Sayat Nova Dance Group. Join us for a week of fun in the Caribbean with Armenians from all over the world. The Armenian Heritage Cruise, sailing January 12th through the 19th, 2020 from Miami, Florida on Royal Caribbean's Oasis of the Seas. Book now. Visit ArmenianHeritageCruise.com for more info. Երանիթե իմ սիրունը հեռուներից տունգա ծաղիկ պնջած մելերների
Արցունքներս ծովարեցի Սիրտս այրեցիր Ինչու թողի դու հեռացար Ինչու սերս մոռացար Արցունքներս ծովարեցի Սիրտս այրեցիր Այսօր ուրախ մենք երկեցինք Սիրո չկնախ երկերից Մենք երկեցինք ու շնչեցինք Որ մունք շպիտ ու թախից Ինչու թողիր դու հեռացար Ինչու սերս մոռացար Արցունքներս ծովարեցի Սիրտս այրեցի Ինչու թողիր դու հեռացար Ինչու սերս մոռացար Արցունքներս ծովարեցի Սիրտս այրեցի Ինչու թողիր դու հեռացար Ինչու սերս մոռացար Արցունքներս ծովարեցի Սիրտս այրեցի Ինչու թողիր դու հեռացար Ինչու սերս մոռացար Արցունքներս ծովարեցի Սիրտս այրեցի